Parcheva vechiarneri, hartsu, menk gumar, inchkan eink nakhapesel. 2021 թվականով parcheva vechiarnere, parcheva vechiarneri fondը nakhatesvats e 1.23 million dramի չափով. Շնորհակալություն. Ես հիմա կներեք այդ նախորդ տարվանից սկսած, հետ էի ուզում ասել, որը ցանկանայի շեշտել, որ նախորդ տարվանից շուրջ 49%-ով պակաս, այսինքն 1.890 միլիոնից մենք կրճատել ենք 1.23 միլիոն. 2 միլիարդից կարելի ասել իջացրել ենք 23 1 միլիարդի դրամով։ Ես կարծում եմ, որ մենք պետք է դրսևորենք քաղաքական կողմ և աշխատավարձները բարձրացնենք։ Եվ ես դա առաջարկել եմ, նորից կրկնում եմ 30-50 և 100%-ի չափով ըստ պատասխանատվության չափի։ Ներկայիս դրությամբ գոյություն են հաստիկային աշխատավարձներ, մարդիկ, որոնք պայմանագիր են կնքել, անցել են աշխատանքի, ունեն ֆիքսած գումարներ, որից որը բացի դրանից նաև ստացել են պարգևավճարներ, այսինքն այս պայի դրությամբ մենք չենք կարող ուղղակի մեր կամքով մարդկանց աշխատավարձ դիտարկել, այսինքն պարգևավճարների ֆոնդը վերցնենք, հանենք, դնենք աշխատավարձի ֆոնդի մեջ ու ինքնըստինքյան բարձրացնենք։ Դրա համար հարկավոր է, որ նախագիծ մշակվի աշխատավարձների հետ կապված, որը ես շատ ուրախ կլնեմ, որ ձեր այդ համատեղ, ավագայինների այդ համատեղ, մենք էլ պատրաստ ենք համագործակցել այդ մասով, քննարկենք, ներկայացնենք նախագիծ, մշակենք, այնուհետև դնենք քննարկման ավագայինների ներկայությամբ և ընդունենք, որ աշխատավարձի բարձրացումը այո, այսօր բոլոր աշխատակիցների համար դա առաջնային խնդիրներից մեկն է, քանի որ բոլորը լավ տեղյակ են, որ ամբողջ պետական համակարգում ամենացածր աշխատավարձները, հաստիկային պայմանագրային աշխատավարձները դա քաղաքապետարանին են։ Անկախ նրանից, թե ինչ կորոշի Երևան քաղաքի ավականին, հա, աշխատավարձի հետ կապված, ես այս պայից ասում եմ, որ ես հրաժարվում եմ իմ աշխատավարձի բարձրացումից, յուրաքանչյուր տիպի, այսինքն եթե անգամ օրենքը պետք է ասի, որ դա պետք է բարձրանա, ես այդ մասը կգնա մի բարեգործական ծրագրի, այսինքն իմ աշխատավարձը մնալու է այն, ինչ որ կա հիմա ինձ համար, սա ուզում եմ հստակ հայտարել, որպեսզի որևիցե շարկում չլինի